Там в Дукарне тага եւ ինֆորմացիա աշխինակ։ Օմարից միջև Արաքս բոլոր ուղություններով հարձակվալ ներկո օրա։ Հարյուրավոր տանկերով։ Բայց տասնյակ, եթե ոչ միջև 100-ի հասող տեխնիկա արդեն այս երկու օրվա ընթացքում կորցրալը։ Համարի առաջ խաղացում ունի մեջ։ Մի քանի դիրք ստեղծել, երենկալալի դիրքերը մուքը կյորոնը մնաց։ Բոլորը փորձառուի հասկանում են դիրք յորոնը դիրք տալի ինչա նորություն չի համտալանը կամ յորոն կնա բայց վերջումը վեր յորոնիկ էլ կլան չի հասի ամենակարևորը սա է հենց սա է լի գիտեմ չում եք ցու հունք հյուր հանդիպելու ծանր պենում ասում ես ուզում խաչակնքին եւ աղոթում եք բոլորին համար եւ խնդրեմ բոլորին աղոթին ինչո՞ւ են սա ասում իրոք սա մեր վերջին եւ ամենապատասխանատու ճակատամարտն է Երկան տևելու չէ, որտեղ մի քանի օրվա ընթացքում հակառակորդին պիտի ծնկի փինիչ։ Եվ դա հաջողվելու ամասի։ Հաջողվելվա որտեղ ծզման հայնակիցներ ունին, ծզման հայնասեր Արցախի քաղաքացիներ։ Բրավո, բրավո։ Լավ է։ Այս առանց հաջող քաղաքացի։ Աստղազգեն, սաղազգեն է միավորված ժողովուրդ։ Սաղազգեն։ Հաջողություն, բարի ծառայություն։ Դստալ չեմ։ Մի խնդրեմ